Նրանտապանում հյուրընկալելեմ քաղաքագետ Էդվարդ Անտինյանին։ Պարոն Անտինյան, ռուս-ուկրաինական պատերազմի 13-րդ օրն է, բայց մինչ այս պատերազմին անդրադառնալը նկատենք, որ այս ընթացքում հայ-ադրբեջանական սահմանին համեմատաբար հանգիստ իրավիճակ էր, եւ այդ հանգստությունը խաթարվեց երեք, մենք ունեցանք զոհ եւ վիրավոր։ Ինչով կբացատրեք ադրբեջանական կողմի այս սադրանքը այս իրադարձությունների ֆոնին։ Մինչև պատերազմը առիթ եղել է մի քանի անգամ ես հրապարակային ասել եմ, որ Հայաստանը պետք է պահպանի ակտիվ չեզոխություն Արևմուտքի եւ Ռուսաստանի հակամարտության մեջ։ Եվ սա մեր սրբազան պատերազմը չէ։ Բայց ստացվեց այնպես, որ մեր իշխանությունների անց հայտարարությամբ ու նաեւ իշխանական շատ գործիչներ ասում են, որ Հայաստանը, այո, տեսնեք, պահպանում է չեզոքություն։ Չասեցինք չեզոքություն, ասենք ակտիվ չեզոքություն։ Տարբերությունը նա է, որ հիմա մեր թշնամիներն են այդ ակտիվ չեզոքությունը անում։ Այսինքն նրանք աշխատում են եւ Ռուսաստանի հետ, եւ Ուկրաինայի հետ։ Չեն ուզում հարաբերությունը փչացնել եւ Ռուսաստանի հետ, եւ Ուկրաինայի հետ, ավերաբերյալ եւ Ադրբեջանի եւ Թուրքիային։ Եկեք չտարանջատենք իրարից։ Եվ տեսեք, Ադրբեջանը Թուրքիան օգտվում է Ռուսաստանին, ասում է, «Այս օդը չեմ փակի, ես սանկցիաների տակ չեմ կոխի» եւ այլ եւ այլ, բայց միևնույն ժամանակ ասում է, եթե ՆԱՏՕ-ն ավելի ագրեսիվ քայլեր անի Ռուսաստանի դեմ, ճիշտ է դա։ Փորձում է օգնել Ուկրաինային, փորձում է օգնել Ռուսաստանին։ Վաղը ով հաղթեց Թուրքիան եւ Ադրբեջանը հաղթողի հետ են լնելու։ Վաղը ով պարտվեց, մենք լնելու ենք պարտվողի հետ։ Որտեղ մենք ոչինչ չենք կարել, որ եթե նույնիսկ Ռուսաստանը հաղթի, նա այդ հաղթանակի մեջ պարտականը լինելու Ադրբեջանի եւ Թուրքիային, որտեղ նրանց խնդրելու է, որ իրան օգնեն։ Եթե Ամերիկան հաղթի, նա պետք է ցանկանա, որ Ադրբեջանը ու Թուրքիան իրան աջակցեն Ռուսաստանին ճնշելու հարցում։ Նորից էլի այդ ամեն ինչը Թուրքիայի եւ Ադրբեջանի խաթերն առնելու համար զիջելու են Հայաստանի հողերով։ Ասում եք Ամերիկան հաղթի, դա ինչ է նշանակում, երբ պատերազմը ռուս-ուկրաինական է։ Ա պատերազմը ռուս-ուկրաինականը, եթե ռուս-ուկրաինական պատերազմի ժամանակ Ռուսաստանը նույնիսկ հողին հավասարացնի Ուկրաինան, լրիվ մի փոքր շինություն անգամ չթողի, նա կարող է հաղթել Ուկրաինային, բայց պարտվել հավաքական արևմուտքին։ Սա այդ պատերազմն է, ու դրա համար ես ուղղակի ավարտեմ այն ձեր սկզբի տված հարցը։ Ադրբեջանը հասկացավ, որ կարող է առիթից օգտվել, որտեղ եթե ինքը հարցակվի Հայաստանի վրա, Ռուսաստանը կոշտ միջամտի, Ադրբեջանը, Թուրքիան, Ռուսաստանը կասեն, «Ես ինչ ես անում»։ Համ մեր կարիքը ունես, համ էլ չես թողում, մենք ինչ որ հարց լուծենք։ Դրա համար այստեղ զուտ չեզոքության դեպքում մենք, եթե նույնիսկ իշխանությունը այսօր չի տեսնում տարբերակ լինել ակտիվ չեզոք, ապա քանի անգամ այդ մասին խոսել ենք։ Մեր արևմտամետ ուժերը պետք է իրանց քայլեր անեն, մեր ռուսամետ ուժերը պետք է իրանց քայլեր անեն եւ բավական ակտիվ ձեւով։ Այսինքն մի հատ բանաձև մենք պետք է ունենանք այս բարդ ժամանակ, երբ որ գնում է բաժանված աշխարի վերաբաժանում, Հայաստանը պետք է միավորված լինի ռազմավարական առումով Հայաստանի շահերի շուրջ, բացառապես Հայաստանի շահերի, իսկ տակտիկական առումով պետք է մենք անենք քայլեր բոլորի հետ հարաբերությունը նորմալ պահպանելու։ Ադրբեջանի կոնկրետ գործողությունները ինչ նպատակ են հետապնդում։ Ադրբեջանը մտածում է, որ եթե այս պահին իրան հաջողվի, քանի որ գերիշխանություն ունի մեր նկատմամբ, բացի դեռ Թուրքիան իրան աջակցում է, Ռուսաստանը ագրեսիվ ձևով իրան չի հակադարձի, որովհետեւ Ռուսաստանը ինքը խնդիրներ ունի, բացի դրանից Ռուսաստանը կախվածության մեջ է Ադրբեջանից եւ Թուրքիայից։ Այս է հարցը, ինքը ինչ կարողանա վերցնի, դա իրանն է։ Բայց կոնկրետ ինչ որ վերցնելու խնդիր կարծես դրված չէ, կրակել են, մենք ունենք զո։ Կրակեցին եւ պետք է միած տեսնեն։ Չեկել են զորքերը։ Չէ, պետք է տեսնեն արձագանքը։ Այդ կրակելու։ Այսինքն մեր տրամադրությունն է։ Ոչ միայն մեր, այլև աշխարհի։ Հիմա աշխարհի գլուխը խառնա, ուզում են տեսնեն ով է հակադարձելու Ադրբեջանը ագրեսիային։ Եթե ոչ մի հակադարձող չկա, այդ կրակը կավելանա։ Սա է, մենք պետք է հստակ հասկանանք, որ այդ կրակոցը մեր համար այսպես ապտակ է սթափության, որ մենք հասկանանք ինչ պետք է անենք, որ դա հետևանք չունենա։ Ինչ պետք է անենք։ Հենց այդ պետք է անենք, որ Ադրբեջանը իմանա ոչ մի պարագայում այս վիճակում, երբ որ գնում է այսպիսի հակամարտություն, ինքը պետք է սադրանքի չդիմի։ Այլապես կպատժվի երկու կողմից էլ։ Իսկ հիմա ինքը բացարձակ պատժվելու խնդիր չի տեսնում։ Հայաստանը ինչ կարող է անել գործողություն։ Հայաստանի անելը հենց կայանման նրանով, որ մենք պետք է լուրջ հետևողական աշխատանք տանենք, որպեսզի երկու կողմն էլ Հայաստանի
իդեմս Հայաստանի տեսնի գործընկեր, որ այս պահին ուղղակի Հայաստանը ասես հետ քաշված, ասում է, հա իմ կռիվը չի, սպասենք տենանք ինչ արա։ Երկու կողմ նկատի ունեք Ռուսաստան եւ Արևմուտքը։ Իհարկե, իհարկե, Ուկրաինայի մռանան, Ուկրաինան ամենը միջոց է, բանի Ռուսաստանի դեմ հակամարտության, ոչ ավելի։ Ադրբեջանում հիստերիա է բարձրացրել Ռուսաստանի պաշտպանության նախարարության հայտարարությունն առայն, որ Արցախը մարդասիրական օգնություն է ուղարկել Ուկրաինա։ Նաև մենք տեսանք, որ Ուկրաինայում Խարկովում հրթիռակոծվեց Ադրբեջանի հյուպատոսությունը։ Սրանք ինչ մեսիջներ են պարունակում այս միջոցով։ Կարող է դա պատահականությունը լինի հարվածել հյուպատոսությանը, բայց հաշվի առնելով, որ Ռուսաստանը մշտապես գլուխը գովում է, որ խփում է գերճշգրիտ թրթիրներով, մի քիչ դժվար է պատկերացնել, որ գերճշգրիտ թրթիրով կարող է այդպեսի հարվածը լիներ։ Եվ դրա համար հիմա այս ամբողջ այդ ստուգողական քայլերն է գնում, Ադրբեջանի են հասկացնել, որ մի ակտիվանա, բայց արդյոք Ռուսաստանը այսօր պատրաստ է ավելի ագրեսիվ ձևով Ադրբեջանին իրատեղը ցույց տալ։ Կամ եթե Ռուսաստանը դա չի անում եւ Ադրբեջան ագրեսիա է անում, Արևմուտքը դրան ոնց է արձագանքելու։ Մենք շատ արագ պետք է մտածենք աշխատելու իրանց հետ, որ հանկարծ չասեն, թե հանգիստ մնացեք, ձեր ժամանակը չի։ Հանգիստ մնանք, մեր ժամանակը չի, գան Սյունիքը վերցնեն, կպնեն իրար, նոր հասկանան, որ մեր ժամանակն է։ Այդ բայդիեփ ենք հետո հարցը բարձրացնելու եւ ու՞մ մոտ ենք բարձրացնելու արդեն կատարված փաստի պարագայով։ Արցախի անունից այդ մարդասիրական օգնության ուղարկելը ինչ նշանակություն կարող ունենալ քաղաքական։ Եվ որ ես ասացի, որ մենք պետք է միասնական լինենք ռազմավարական առումով հայկական շահի տեսանկյունից, իսկ մարդավարական առումով պետք է տարբեր դիրքեր ունենանք, դա վերաբերում է նաև Արցախին։ Արցախը այսօր մտածում է, որ սահմանները պահում է ռուսական զորքը։ Չի կարելի Արցախից նեղանալ, որ հանկարծ Արցախը ռուսամետ քաղաքականություն վարի։ Չի կարելի, նույնիսկ եթե մենք ներքուստ մտածենք, դա այս պահին ճիշտ է, թե սխալ, նա ճիշտ է անում, որովհետև եթե նույնիսկ ինքը հասկանա, որ Ռուսաստանը հետո պրոբլեմ կունենա, մինչև Ռուսաստանը պրոբլեմ ունենա, Ադրբեջանը Արցախը կգրավի։ Չի կարելի տենց բան անել։ Այսօր Արցախի դիրքորոշումը ճիշտ է, եւ եթե որևէ մեկը գնում է Ռուսաստանի դեսպանատան դիմաց բողոքում է Ռուսաստանից, դա էլ է նորմալ։ Եթե մեկը գնում է սատարում, դա էլ է նորմալ։ Ես զարմանում եմ, որ իրար են ուտում։ Եղբայր, ունեցեք այդ բազմակարծությունը, ինչի եք խառնվել իրար, այդ բոլորը հրաշալի գիտեք, թե ինչ է կատարվելու այս աշխարհում, որ արդեն ամեն մեկը մտածում է, որ ձեր մոդիկն է։ Մեր նախորդ հարցազրույցի ժամանակ պատերազմը դեռ չէր սկսվել եւ դուք այդ ժամանակ թեմային անդրադառնալով զուգահեռներ տարակ Արցախի պատերազմի հետ եւ ասացիք, որ Պուտինի հետ խոսելու են իր լեզվով։ Հիմա բուն պատերազմական գործողությունների հետ ինչ դիտարկումներ կանեք ռազմաքաղաքական նպատակների առումով, նաեւ ուկրաինական բանակի դիմադրության հետ կապված։ Ի վերջո այս ամենը ինչպես կարող է հանգուցալուցվել։ Նախ առիթ եմ ունեցել դեռ միջև պատերազմը ասելու, որ Ռուսաստանը լավ չի ճանաչում Ուկրաինայի։ Եթե Պուտինը նստած Կրեմլում արհամարական է խոսում Ուկրաինայի հասցեին, շատ կոպիտ սխալ է թույլ տալիս։ Այդ ամեն ինչը կա, մարդիկ կարող են մտնել եւ նայել, թե դա երբ է հասել։ Սկսել եմ նույնիսկ Կիևան Ռուսիայից, Կիևը երբ է ստեղծվել, իսկ Մոսկվան երբ։ Ինչ է այդ ամեն ինչը ասում։ Այսինքն ուկրաինացին կռվողը, ուկրաինացին կռվելու է մինչև վերջ։ Ուկրաինացին հետո անցնելու է պարտիզանական շարժման։ Ուկրաինացին աշխարի տարբեր տեղ ռուսներին ճնշելու է։ Ուկրաինացին փորձելու է ահաբեկչական գործողություն դրանել Ռուսաստանի տարածքում։ Ուկրաինան չի զիջելու, դա 40 միլիոններս պետություն է։ Եվ դրա համար հենց Ուկրաինան արևմուտքի կողմից ընտրվեց այդպիսին, որ նա պայքարելու է։ Արևմուտքը իհարկե զորք չէր տալու, դրա մասին էլ ենք խոսել, ասենք ինչի պետք է տա։ Օտնել չի փակելու, էտել են սխալվում, դա էլ է թյուրիմացություն, որ օդը պետք է փակի, ինչ է նշանակում օդը փակել։ Եթե դե այսօր դու չունես համապատասխան պաշտպանություն հակաօդային, օդը փակել հասկանում են ՆԱՏՕ-ի ինքնաթիռները բարձրանան եւ խոցեն Ռուսաստանի ինքնաթիռները, այդ դարավ երրորդ համաշխարհային պատերազմ։ Այսինքն չի լինելու ՆԱՏՕ-Ռուսաստան կոնֆլիկտ, արևմուտքը գնում է այլ ճանապարով։ Դրա մասին էլ առիթ եղել է, ես շատ հանգամանալից ասել եմ, որ այսօր փորձում է Ռուսաստանը քայքայել, ինչպես ժամանակին քայքայեցին խորհրդային միությունը, որովհետև հասկանում են, որ երրորդ համաշխարհային պատերազմ չի լինելու։ Կհաջողվի քայքայել Ռուսաստանի այդ պատժամիջոցները սահմանված դրանք, որքանով են նպաստում այդ նպատակին արդյոք։ Շատերը ուշադրություն չեն դարձնում մի հանգամանքի, թե ինչի էսպես եղավ, որ էսպես միասնական եղավ արևմուտքը Ռուսաստանի նկատմամբ։ Սա ինչ հանելուկ էր։ Չէ՞ որ արևմուտքը ստանում էր հարմար գնով, նա Ավկաս կամ հետ բան գալուց էին ቱրիզմ էր, մյուս էր, ապրանքներ էր եւ այլ եւ այլ սանկցիաներ, չէ՞ որ արևմուտքին էլ է խփում, հիմնականում Եվրամիությանը, չէ՞։ Այդ ինչի են հիմա ասես բոլորը միասնական։ Կար մի խնդիր։ Այսինքն եկեք այսպես նայենք։
Եղել է երկրորդ համաշխարհային պատերազմ, բաժանված աշխարհը վերաբաժանվելը, որից հետո 1975 թվականին, օգոստոսի 1-ին, եղել է Հելսինկի եզրափակիչ ակտը, որը ստորագրել են 33 եվրոպական պետություններ և մեկ էլ Ամերիկան, Կանադան, այսինքն ընդհանուր 35 պետություն։ Բայց դրանից հետո փլուզվել է խորհրդային միությունը և նոր իրավիճակ է առաջացել։ Մեր հանրապետություններն են դուրս եկել արևելյան եվրոպայան տարբեր մասերի բաժանվել։ Այդ դեպքում որոշվեց 99 թվականին Ստամբուլում ԵԱԿ-ի գագաթաճյուղի ժամանակ ստորագրվեց նոյեմբերի 18-ին Եվրոպական անվտանգության խարտիան, որը խորհրդային միության փլուզումից հետո ամրագրեց տարածքային ամբողջականությունով սկսած նոր աշխարհակարգը։ Հիմա այդ նոր աշխարհակարգը, որ ամրագրված է, դրանից հետո որևէ ոնց Ռուսաստանը մտավ և վերցրեց ղրիմը, այսինքն ինքը խախտեց խաղի կանոնները, որից հետո հիմա առաջինը Ռուսաստանը խախտեց, հա՞, բայց ով խախտելով խաղի կանոնները, ինչ հարց առաջացավ հետո Լուգանսկը, բան բացի դրանից, հարց առաջացավ, որ ինքը ասել, այսինքն ինքը չընդունեց այդ նոր աշխարհակարգը։ Հիմա մարդիկ մտածում են, պատերազմով հնարավոր է նոր աշխարհակարգ ձևավորել։ Չէ, որտեղ երրորդ համաշխարհային պատերազմը եթե եղավ, մոլորակը կվերանա։ Իսկ լոկալ պատերազմներով աշխարհը նորից չի վերաբաժանվի։ Հիմա դեզ ինչ կատարվեց։ Ռուսաստանը, ունենալով 17.1 միլիոն քառակուսի կիլոմետր տարածք, աչքը գցում է հարևանի վրա։ Եվ խաղը կանոնը ո՞նց է խախտում, ասում ես կարամ մտնեմ հարևանից տուն, և մի հատ այսքան մաս կտրեմ, վերցնեմ։ Այսինքն կարելի է նման բան։ Մոլորակի վրա Ռուսաստանը ցույց տվեց, որ կարա մտնի հարևանի մոտ, իսկ ինչ երաշխիք, որ մյուս հարևանների մոտ էլ չի մտնի։ Հա, այն դեպքում, երբ որ ինքը ունի ընդամենը 140 միլիոն բնակիչ, մենք գիտենք, որ մոլորակի բնակչությունը 7 միլիարդ հանցել, 2024 թվականին կդառնա 8 միլիարդ, ամեն 11 տարին մեկ մոտարապես չնացիկլն ավելի է կարճանալու, մոլորակի բնակչությունն ավելանում է 1 միլիարդով, այդ ինչ են ուտելու այդ ժողովուրդը, լանայք օգտակար հանածոների խնդիրը, լանայք պարենի խնդիր, լանայք գլոբալ տաքացման պատճառով, երբ որ համաշխարհային օվկիանոսի ջերերը բարձանալու է, ապամերձ տարածքները ջրի տակ են անցնելու, իսկ հիմնականում ապամերձ տարածքները ամենահարուստ ռեգիոններն են, ամենահարուստ գոտիներն են, որտեղ և տներ են, և բիզնես է, և այլ, ուր են գնալու այդ մարդիկ։ Ու այս պարագայում Ռուսաստանը իր տարածքով, եթե աճի դինամիկան նայենք, այդտեղ կարող է ապրի 2 միլիարդ մարդ, ապրում է 140 միլիոն, որից հետո աչքը գցում ուրիշ տարածքի վրա։ Այսինքն, աշխարհը հասկանում է, որ նույնիսկ պանդեմիայով դեմը չես առնելու, այնքան մարդ չի զոհվելու, որ մոլորակի վիճակը, մոլորակը գնում է կատաստրոֆայի, իսկ այսօր Ռուսաստան իր բոլոր հարևաններից պահանջում է հող։ Ճապոնիան խնդրում է, ասում են 4 կղզից երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, որ վերցրել ես, արա տուր ինչ ուզում ես անեմ քո երկրի համար, ես ինիկատուրն եմ, միտուրուպը, կունաշիրը, խաբոմը և շիկոտանը, չտվեց։ Չինաստանը երազում է, որ ռուսական հողերի վրա աչք ունենա։ Ֆինլանդիայից տարածք ես վերցրել կարելյան, Շվեդիայից վերցրել ես ամբողջ Լենինգրադ, Սանկտ Պետերբուրգի այդ ամբողջ մասը, կռիվ ունես Նորվեգիայի հետ, Բարենցիցովում, 175,000 քառակուսի կիլոմետրի, վերցրել ես Կալինինգրադը, Քյոնիսբերգը, վերցրել ես մեծ Դնեստերը, Վրաստանից վերցրել ես Աբխազիա, Հարավային Օսիա, Ուկրաինայից վերցրել ես տարածքներ, չեն ներելու քեզ։ Հիմա, և քանի որ դու արդեն ցույց տվեցիր ու ուժեղ վերցնում, հիմա այն դեպքում, երբ որ ասենք, ասում են, թե ՆԱՏՕ-ի զորքը չի մտնելու Ռուսաստան, դա էլ ասեմ ձեզ, ՆԱՏՕ-ի զորքը Ռուսաստան հիմա չի մտնի, ինքը կսպասի Ռուսաստան այնքան քայքայվի, որ ինքը արդեն կմտնի այդ զորքը, բայց արդեն կմտնի շորի մետրով, այս ես կչափի կասի Ճապոնիա ես քեզ, Չինաստան ես քեզ, Յակուտիա, Սախա, դու առանձին պետություն, Բաշկիրիա, դու առանձին պետություն, մյուս առանձին, մյուս առանձին, որպես բոնուս Ուկրաինային տանք սլավոնական Բելարուսը, որովհետև իրան սխալապահել, բայց կան կոտորել են, այսպես բաժանելու են մասերի, բաժանելու են, և սկսվելու է մոլորակի վրա առաջիկա 50 տարին ոսկե կես դար, ինչ եմ դա ասում, որովհետև տեսեք ինչ բնակության հոսք ալնելու տեղ, և այդ խոպանը ռուսական, որ անծայրած իր տարածները պետք է բնակեցնեն ու զարգացնեն, որը Ռուսաստանը չի անում, սովամա հենելում, գնացեք նայեք ինչ է կատարում Ռուսաստանում, այսինքն արևմուտքը դնելու է փող և զարգացնելու, աշխարհում կա ֆանտաստիկ փող, բայց որտեղ դնել, ռիսկային է, մենակ պանդեմիայի պատճառով չի, որ տնտեսությունը սենց սգած վիճակում է, նաև ուղղակի աճի հնարավորություններն է դժվար, ոնց անենք, որ զենք չառներ, ոնց, այսինքն
հասնելու են դրան, որ աշխարհը լինի 3 բևեռ ունենա, Միացյալ Նահանգներ, Եվրամիություն եւ Չինաստան։ Եվրամիությունն էլ ունենա իր ուրույն անվտանգության համակարգը։ Ռուսաստանին հանելու են խաղից դուրս։ Ռուսաստանը պետք է թողեն ընդամենը մի հատ փոքր տարածք, մերձ Մոսկովյան ինչ-որ մի հատ տարածք եւ ասեն գնա դրանով ապրի ու միջոկային զենքից զերծ տարածք։ Այս ծրագիրը մարդկանց գլխում կա։ Բայց իրանք կյանքում չէին համարձակվի միջուկային պետության հետ այդ ձևով խոսել։ Հերները կանեց էր Ռուսաստանը։ Բայց երբ որ Ռուսաստանը խաղի կանոնները խախտեց, ասին էս ինչ լավ է։ Այսինքն նաև ասեմ դրա մեջ, մասնագետները հասկանում են, որ Ռուսաստանի գլխին սարքեցին։ Ես ուզում եմ մենք ազնիվալ լինենք։ Այնինչ որ ես պատմեցի, ես բացարձակ ցանկություն չունեմ Ռուսաստանը կործանվի։ Իմ ջանը Ռուսաստանի համար ավելի շատ է ցանկու, քան ռուսների, որովհետև ես չեմ ուզում կործանվի, իսկ իրանք չեն ուզում, բայց չեն էլ ուզում պայքարեն դրա դեմ։ Իրանք պետք է գնան տանկերի տակ պարկեն, չթողեն ռուսական տանկը մտնի Բելարուս, հա բանը, Ուկրաինա։ Ինչի՞, որովհետև եթե այսօր դա մտավ, վաղ արևմուտքը հաղթեց Ռուսաստանին, ուկրաինացու տանկերը քշելու են ձեր երեխաների վրայով։ Գնացեք զոհվեք, որ ձեր երեխաների վրով չքշեն։ Ու չասեք կալանավորում են։ Իմ ասածը սա է. Դուք ձեր երկրի համար ավելի շատ չեք մտածում, քան նման մարդը։ Դուք ձեր երկիրը ուղղակի տանում եք քայելու։ Քանդում եք այդ երկիրը, մասերի եք բաժանում։ Մասերի բաժանեցին փողը դնելու են, փող դնողները փողի հետ գալու են կառավարիչները արևմտյան։ Արևմտյան կառավարիչները գալու են, ասեն, «Էս քեզ»։ Այսինքն, սա է ալնելու Ռուսաստանի վիճակը։ Պուտինը տանում է դրան, եթե ինքը ուզում է պատմության մեջ մտնի, ինքը պատմության մեջ կմտնի Ռուսաստանը քանդող։ Եվ դրա համար ես ասեմ, ինչի համար եմ նաև ասում։ Շատ դեպքերում ասում են, «Էս Հիտլերը ոնց որը լինի, մյուսը լինի», չէ, պատմության ոչ մի օրինակ զուտ բացարձակ չի կրկնվում։ Ուղղակի որոշակի տեսքա ունենում։ Սկզբից ինքը Սադամ Հուսեյնի նման մտավ հարևան երկիր։ Ոնց որ Սադամը մտավ Քուվեյթ։ Հետո ինքը դաժանությամբ, այո, նմանվեց Հիտլերին։ Հետո ինքը կամաց կանսնիկ դառնա Կիմ Չեն Ընը, Հյուսեյն Կորեայի, այսպես հրթիռը կգրկի ու կկանգնի։ Բայց դրանից հետո կգա վերջի ֆազան։ Վերջի ֆազան դա արդեն Գորբաչովն է։ Երբ որ ինքը կդիմի ժողովրդին, կասի ժողովուրդ, բա դուք ինձ չեք աջակցում, այդ օրը հաշվի չմիացրեք։ Ուրեմն Ռուսաստանը մի քանի ամիս հետո փլուզվելու է։ Որ պահին ինքը դիմեց ժողովրդին, Ռուսաստանը հաշվեք քանի ամիս։ Ես ձեզ հիմա ասեմ օրինակը։ Գորբաչով, երբ որ տեսավ արդեն խորհրդային միությունը քայքայվում է, ասեց, ինչա, կարծում եք խորհրդային միությունը քայքը, բերեք մի հատ հանրաքվե անենք։ Արեցին հանրաքվե։ 1991 թվականի մարտի 17-ին արեցին հանրաքվե, ուզում եք պահպանենք խորհրդային միությունը, ասին այո։ Հայաստանը չմասնակցեց, որտեղ Հայաստանը անկախության հանրաքվե էր արել 90 թվականին, բայց Ուկրաինա, Ռուսաստան եւ Բելարուս 70%-ից ավել զայն տվեցին։ Ձեր այս ասածը, եթե կանխատեսում անվանենք, դա որքան ժամանակահատված կներառի կամ կպահանջվի այդ ամենի իրականություն։ Նրանք, ովքեր մտածում են, որ մի քանի օրում պետք է Ռուսաստանը բոլորին վերացներ, ես առիթ եղել ասեմ, սառը ցնցող եմ ուզում պահեմ նրանց գլխին, Ռուսաստանը այդ հնարավորությունը չունի։ Իսկ նրանք, ովքեր հիասթափված են եւ մտածում են հիմա էլ մի քանիրում Ռուսաստանն են վերացնելու, ուզում եմ այդ սառացուցը հիմա էլ պահեմ նրանց գլխին, Ռուսաստանը մի քանիրում չի վերանալու։ Այսինքն դա ձգվելու է եւ դա է համբերության խնդիրա, թե ով ավելի շուտ կկոտրվի։ Արևմուտքը, որ զգավոր գազի հետ կապված խնդիրներ ունի կամ սանկցիաների հետ կապված, թե Ռուսաստանը։ Ես դրա համար ինչի համար ես ասացի, երբ որ այդ հանրակվեն, ինչի համար ես ասացի, որ փորձեց դա անի, բայց հենց նույն Ռուսաստանը, Բելարուսը եւ Ուկրաինան 9 ամիս հետո ստորագրեցին Բելավեսկայա Պուշչայում դեկտեմբերի 8-ին եւ լուծարեցին խորհրդային միությունը։ Այսինքն, ես ուզում եմ ասեմ, նայենք մենք ինչա կատարվել, որովհետեւ ինքը ժողովրդին չլսեց մտավ Ուկրաինա, ինքը այսօր ժողովրդին կալանավորում է նրան չի լսում, բայց հենց եկավ պահ, որ ասեն դժգոհությունը այնքան աճի, որ այսինքն արդեն պայթյուն ալնելու պետք է դիմի ժողովրդին։ Նորից եմ ասում, հետ ժողովրդին դիմեց, միացրեք 9 ամիս, թե Ռուսաստանը փլուզվելու է։ Ես դրա համար ինչի եմ ասում, Ուկրաինան կռվելու է, որովհետև գիտի, մինչև վերջի քարը արևմուտքը վերականգնելու է, որովհետև դա նաև ներդրումներ են, դա նաև հսկայական փողեր են, դա մոլորակը շունչա քաշելու։ Այսինքն իրանք ցանկանում են առաջիկա կարճ ժամանակում ստանան մոլորակի համար համաշխարհային խոպան, ի դեմս Ռուսաստանի 17.1 միլիոն քառակուսի կիլոմետր տարածքի։ Մենք կարող ենք, նորից եմ ասում, մասնագիտորեն թղթի վրա դա ստանալ, բայց սրիկայությունն է, որ դու ասես, ես դա ուզում եմ իրականացնել, աչքս կցել եմ Ռուսաստանի հողին։ Բայց եթե Ռուսաստանը սխալվեց,
այդա կդնեն կյանքի կոչեն, որտեղ հիմա աշխարհին ասում են, ուզում եք փրկենք մոլորակը, թե ուզում եք մոլորակը կործանենք, մոլորակի հրթիռն էլ գտնվում է այդ անհավասարակշռ մարդու ձեռքը։ Հիմա այ սա է իրավիճակը, որ մենք պետք է հասկանանք մեր անելիքը այդ ամեն ինչի մեջ։ Մենք որևէտեւ ի վերջո այդ մոլորակի մաս ենք կազմում։ Պետք է հասկանանք ինչ ենք անում։ Տեսեք, Զելենսկին դժգոհել է արևմտյան առաջնորդներից, համարում է, որ պատշաճ արձագանք չեն տալիս ռուսական գործողություններին։ Հիմա ինչ էր ակնկալում Զելենսկին արևմտյան աշխարից այն դեպքում, երբ այդպիսի իսկական աջակցություն է չեմ կարծում, որ Զելենսկին չի հասկանում, որ արևմուտքը դրանից ավել չի աջակցել, որևէտե նորից եմ ասում, արևմուտքը օդը չի փակելու, հենց հեշտ ենք ասում օդը փակել նշանակում պատերազմ, այդ մարդիկ ասում են ինչի պատերազմ ենք, եթե կարանք քայքայենք ներսից տարակացնենք այդ երկիրը, ի՞նչ պատերազմ ենք։ Դրա համար Զելենսկին դա պարզապես ասում է, որպեսզի ցույց տա, որ արեք ձեզ համար եք անում, ձեր երկրի համար եք անում, բայց ինքը հրաշալի գիտի, որ դա չեն անելու։ Եվ մեկ էլ, շատ դեպքերում մարդիկ կան, պրիմիտիվ պատկերացում ունեն, ասում են Ռուսաստանը կդառնա հարավային հյուսային Կորեա և կկարողանա տարիներով տենց ապրի, Կորեան չի ապրում, յա, ու դուք չեք նայել, որ այդ նույն Կորեան ընդամենը ունի 120,000 քառակուսի կիլոմետր տարածք և 25 միլիոն բնակիչ, այսինքն մի քառակուսի կիլոմետրի վրա 200 մարդ, Ռուսաստանը մի քառակուսի կիլոմետրի վրա 1008 մարդ ունի, եթե քաղաքային ագլոմերացիաներն էլ հանես, նայես այն մնացած տարածքները, տասնյակ կիլոմետրի վրա մի մարդ չի ապրում, դու ո՞նց ես ծածկելու այդ երկիրը, դառնաս հյուսային Կորեա, մենք լամտասեք, նոր ասեք, չի պահվի Ռուսաստանը այս սանկցիաների տակ, Ռուսաստանը շատ է գլոբալ աշխարհի հետ կապված, նա մաս է կազմում գլոբալ աշխարհի։ Եվ այդ պարագայում, հետո եթե հիմա ասենք, ասում եմ, այ հրթիռով կխփեմ, այ գազիգինը կթանգացնեմ, իրան թվում է, թե դրանով պետք է ճնշի ամբողջ արևմուտքը կոտրվի, արևմուտքը հիմա հասկանում է, եթե քեզ այսօր չկոտրես, հետո էլ չի կարող, այնպես չի, որ Ռուսաստանը շանս չունի հաղթելու, բայց Ռուսաստանը որպեսի կարողանար հաղթեր, պետք է ասիք Սերգեյ Շայգուին, Սերգեյ Լավրովին և Միշուստինին, այսեն շպրտեր մի կողմ, միանար հայկական ալիքներին, մտներ մեր Facebook-յան էջերբան, մի հատ իմանար ինչ պետք է անի։ Այն ինչ որ հիմա Ռուսաստանի գլխին եկել, մենք մանրամասը պատմել ենք, թե ինչ ալնելու, գրամ-գրամ, հիմա այնից զարմացած նայում են, ասում են, ում մտքով կանցներ, որ ուկրաինացին պետք է պայքարի, բայց եթե դու ինքդ ելնելով KGB-ի սպա, միակ բանը, որ պետք է հասկանայիր, դա պետք է թշնամուտ բնավորությունը հասկանալն էր, եթե այդ դու չես հասկացել, ու այնքան ես մեկուսացել աշխարից, որ դու կարող ես պարզապես ռեալությունը կորցնես, բոմ ես մեղադրում, ու սա է խնդիրը, բացարձակ ես ուրախ չեմ, որ ենթադրենք Ռուսաստանը քայքայվի, իսկ ով ասել, մենք արևմուտքի հետ ի՞նչ պայմանավորվածություններ ունենք, որ մեզ համար հրաշալի լավ ալնելու, ով է մեզ այդ պայմանավորվածությունները տվել, ի՞նչ է, իմ կարգի մարդը չգիտի արևմուտքը ոնց էր 75 օր Բելգրադ ռմբակոծում, ես չգիտեմ Իրաքում ինչ ա եղել, չգիտեմ Վետնամում ինչ ա եղել, այսինքն ինձ կարելի ասել, որ ես մտածում եմ, ես ազատարար արևմուտքը գալու է, չէ, Հովհան ջան, ես ուղղակի խոսում եմ Հայաստանի շահերից, և դրա համար ասում եմ, պատահական չի, որ ասում եմ Ռուսաստանի գլխին սարքեցին, 79 թվականին խորհրդային միությունը մտավ Աղվանստան, այդ ժամանակ Զբիգնև Բժեժինսկին, եթե դուք հասցնեիք մի հատ նկարեիք, այսպես պարում էր երջանկությունից, ասեց հարիֆի գլխին սարքեցինք, իբր թե իրանք էին ուզում մտնեին, խորհրդային միությունը մտավ, ասեց հիմա կպարտվի, կներքաշվի պատերազմի, և կմոռանան մեր խայտառակությունը Վետնամում, երբ որ գնաց Ամերիկան 55 թվականը, 75 թվականը, Վետնամում գնաց, պարտվեց, խայտառակ դուս եկավ, խորհրդային միությունը ներքաշեցին, 10 տարի կռվեց, պարտվեց, խորհրդային միությունը պարտվելուց հետո շատ կարճ ժամանակ հետո քայքայվեց, այսինքն ինչի համար եմ սա ասում, արևմուտքին պետք էր Ռուսաստանին դրդեր, որ մենք ծավալվում ենք, ՆԱՏՕ-ն առաջ ենք բերում, ագրեսիվ քայլեր անենք, Ռուսաստանն ասել, հա, դե հիմա կտեսնես, ու նորից եմ ասում, Պուտինի գլխին սարքեցին, անկեղծորեն եմ ասում, բայց ինքը, քանի որ լսելու ունակություն չունի, ինքը երեխայի պես ենթարկվեց դրան, իսկ ես այդ օրինակը որ բերեցի, պատահական չբերեցի, գլոբալ աշխարհի համար Ռուսաստանը մասերի բաժանել փերկություն է, կոնկրետ բուն Ռուսիան չի ունենա ոչ մի օգտակար հանացում, և չի ունենա միջուկային զենք, դա իրա ձեռքից կվերցնեն, բայց հետը չեն կռվի, կանեն այնպես, որ դա քայքայվի ներսից, իսկ Պուտինը գոնե մի բան լավ էր հասկանում, ասում էր, մեզ դրսից չեն հաղթի, մեզ ներսից են քայքայում, բայց այդքանը գիտես տղա ջան, այդ ինչի ես ոգևորվել, սա էլ ա իմը, սա էլ ա իմը, եղած այդ պահի, հա,
Այս է վիճակը մոլորակի եւ նաեւ դրա հետ կապված նաեւ մեր։ Պարոն Անտինյան, այդ արևմտյան տնտեսական ծանր պատժամիջոցների ֆոնին արդյոք Ռուսաստանը չի կարող համագործակցել Չինաստանի հետ այն բաց այն վնասները, որ նա կրում է արևմուտքի հետ գործակցության արդյունքում, հիմա Չինաստանից փորձի։ Արի թեղելա դանել է մանրադարձել Չինաստանի ամենամեծ վտանգը Ռուսաստանի Չինաստանիցը։ Չինաստանը հիմա Ռուսաստանի հետ լավ հարաբերություն ունի։ Ռուսաստանին բերում է կողմը իր տակը բարձ բուն իմաստով։ Ոչ թե դարձնում է հունքային կցորդ, այլ ուղղակի կցորդ։ Եվ որ Ռուսաստանն արդեն սկսի աշխատել Չինաստանի շուկայի վրա, էներգակիրները բոլորը շրջի դեպի այդ կողմ, դրանից հետո Չինաստանը ինչ ունի ստանալու Ամերիկայից եւ ինչ ունի ստանալու Ռուսաստանից։ Ռուսաստանից կարող է ինքը, երբ որ արդեն բաժանված աշխարհը վերաբաժանեն, ՆԱՏՕ-ն գա շորի մետրով բաժանելուց լինի, Ռուսաստանից կարող է ստանալ 1 միլիոն քառակուսի մետր կիլոմետր տարածք։ Ինչ ա ստանալու Ամերիկայից։ Դու ցանկացած կառավարիչ, այսօր Պուտինը պատրաստ է իր երկիրը քանդի, ասենք Ղրիմը վերցնելու համար։ Պատկերացնու եք Չինաստանի ղեկավարը, որին Ամերիկան ընդհանեն ասի շատ լավ է, ամբողջությամբ թևերը կտրեցիր Ռուսաստանի, շնորհակալություն, քեզ ինչ ապե այդ տարածք, շնորհակալություն, ասա քանի միլիոն քառակուսի, քանի 100,000 քառակուսի կիլոմետր ա պետք, ասա չի ուժ եղացնելու Չինաստանին, հետո կրակն անգնելու։ Եթե նկատի ունեցեք, Ամերիկան Չինաստանն է շատ չի ուժեղացնելու, բայց իր ինքը այսօր կմտածի, աշխարհը նույնիսկ եթե լինի երկբևեռ, դա նորից ելնելու անկայուն։ Մենք դա տեսել ենք Միացյալ Նահանգներ խորհրդային միություն։ Չի ելնելու երկբևեռ, առնվազն ունենալու ենք երեքբևեռ։ Ես 4-րդ ուղակի չեմ տեսնում, կերազեի, որ 4-րդն էլ լներ, ավելի կայուն կլներ աշխարհը, բայց 4-րդ այս պահին ուղակի ասպարեզում չկա։ Իսկ այն, որ եթե Ռուսաստանը քանդեն, մասերի բաժանեն, խոշոր ռացավալ ներդրումներ անեն ու մոլորակի այդ միլիարդավոր բնակցությունը, որ պետք է աճի դեմ առնեն, այդ ժամանակ ես եթե կգա հանկարծ դրան կհասնի, 50 տարի ես չեմ ապրի, իմ տարիքը չի ներում, բայց երիտասարդները կապրեն, հետո կգանք ասեն, ափսոս այդ մարդը հեռավ, չիմացանք հաջորդ 50 տարին ինչ ալնելու։ Այսօր աշխարհը տանում են դրան։ Հիմա բուն ռազմական գործողությունները ինչ պայմաններում կդադարեն, եթե բանակցությունների երրորդ փուլն էլ ավարտվեց ըստ էության անարդյունք։ Ռուսաստանը նահանջի տեղ չունի։ Երկու շենք պայթասնի, թե երեք, իր նկատմամբ գնահատական աշխարհի կողմից կա։ Առաջ է գնալու։ Ուկրաինան վերցնի Մոլդովայ ա մտնելու, Մոլդովան վերցնի Վրաստան ա մտնելու, Հայաստան ա հասնելու։ Կանգ չի առնելու։ Կամ մի կանգ առնելուց էլ, որ Պուտինի թիմը ինքը հիմա արդեն նաև շատ զգուշ է։ Ես առիտեղել եմ դեռ պատերազմը չէր սկսել, ասի ինքը երբ որ կոճակը սեղմի, միջուկային մարդագլխիկով հրթիր չի թռնելու, ավելի շուտ իր գլուխը իր ամենամոդիկ մարդիկ կթռցնեն։ Այդ այդպես չի, որ կոճակը սեղմեցիր ու թռավ, մարդիկ ոչ մեկը չի ուզում մոլորակը վերանա, մարդիկ ծառայում են Պուտինին, որ այդտեղ լավ են ապրում նրա կողքը, նրանք չեն ուզում երեխաներ են, նրանք չեն ուզում իրանց երեխան մեռնի Պուտինի քմաճույքի համար։ Չի լինելու դա։ Երրորդ համաշխարհային պատերազմ չի լինի պարզ պատճառով, որ այդ կոճակը սեղմելը դեռ չի նշանակում հրթիռը թռցնել։ Ո՞վ է ինքը։ Դա ընդհանրապես մի հատ կոճակ է, իսկ այդ կոճակը, երբ որ միջև հասնի հրթիռին, այնտեղ հաստատ կան մարդիկ, որոնք դա կկանգնեցնեն։ Դրա համար եմ ասում, այսօր պատերազմի դադարելու խնդիրը, եթե Պուտինը հիմա զիջեց ու հետ քաշվեց, կոչնչացնեն իրան։ Եթե ինքը առաջ գնաց, ոչնչացնելու են իրան։ Այսինքն ինքը այլևս չի թողել շանս։ Եթե մարդիկ մտածում են, որ ուղղակի պատես Ուկրաինայի գլխին ինչ օրին ադրել է, հետո որ դրելա։ Ինքը Ուկրաինան սարքելու է, որ Ուկրաինան վերցնի։ Ավերակ է սարքել, ճշտամանք է գցել այդ երկու երկրը, սլավոնական պետությունները քիչդ մեռնի։ Այս պատերազմից ես ճիշտ հասկացա, Ռուսաստանը դուրս է գալու թուլացած եւ պարտված։ Եթե թուլացած պարտված դուրս գա, նրանք պետք է ծափուցի ծաղով ֆրֆրա։ Ես խոսում եմ, որ Ռուսաստանը ուղակի մասերի է բաժանվելու։ Բոլոր հարևանների միջև բաժանելու են, ներսում էլ մի քանի պետություններ ստեղծեն, քիփլիկ պետություններ, որոնք դուք այսօր նայեք Ռուսաստանը, երբ որ Պուտինը էս ագրեսիվ ձևով թափահարում է իր նավթով ու գազով, այդ որտեղ է իր նավթու գազը, այդ գնաց է ստրկացրել է այդ մարդկանց, բաշկիրներին ու չգիտես յակուտներին ու չգիտեսում ստրկացրել է այդ մարդկանց, ճորտ սարքել ձեր ձեռքի տակ եւ ամբողջ աշխարհին թափ եք տալի։ Վաղը այսօր այս աշխարհը մտածում է, մի քանի ամիս կդիմանանք սանկցիաներին, տեղից հիմա սանկցիաներից իրանք արդեն տուժում են, եւ կբացենք մի հրաշալի խոպան, տասնամյակների խոպան, ժողովուրդ ջան, դիմացեք։ Ես դրա համար եմ ասում, եթե ասում են, որ ՆԱՏՕ-ն զորք չի մտցնելու, առնվազն 3 մարդ գիտի, որ պետք է մտցնի։ Դա Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենն է, դա Մեծ Բրիտանիայի վարչապետ
Boris Johnson-ը, եւ մեկը կարող է ինձ հետ գաղտնի կչեն ասա, ես գիտեմ, կարող եմ հանգիստ մեր ժողովրդին ասա, ժողովուրդ ջան, ՆԱՏՕ-ն զորք մտցնելու է, բայց այն ժամանակ, երբ որ արդեն գա բաժանված աշխարհի վերաբաժանման ժամանակ, չմոռանանք 40-39 թվականի սեպտեմբերի 1-ին սկսվել է երկրորդ համաշխարհային պատերազմ, 41 թվականին հարձակվել են Ռուսաստանի վրա, բայց Միացյալ Նահանգները զորքերը Նորմանդիայում միջացել է 44 թվականին. 44 թվականին իջացրել է, պատերազմը հաղթել է, հաղթող է եղել ու ամենալավ բաժանումների մեջ ամենաշատը ամերիկյան կտորներն էր, արևմտյան կտորներն էր։ Ձեր այս ներկայացրածի մեջ Հայաստանի գոյությունը Հայաստանի ղեկավարությունից է կախված, ղեկավարության դիրքորոշումից, ճիշտ դիրքորոշումից է կախված, թե այնուամենայնիվ աշխարհակաղակական դասավորումները ինչպես թույլ կտան կամ ինչ սցենարի նախատեսել Հայաստանի համար։ Խնդիրս է, այսօր այնքան է գլուխները խառը, որ Հայաստանը, ասենք ուշադրություն գրավի լուրջ չէ էլի։ Եվ Հայաստանը բանել չունի անելու ինչ-որ մի կողմի համար, որ ասեն, այ Հայաստանը մեզ օգնեց, դրա խաթեր մենք իրանկատմամբ լավ ենք։ Պարզապես Հայաստանը պետք է, նորից եմ ասում, այդ կոմպլեմենտար քաղաքականությունը վարի ոչ թե իշխանություն, այլ պետությունը, իսկ ընդդիմությունն էլ է պետության մաս, ցավոք մեր մոտ այդպես չի։ Հա, որի պարագայում այնպես աշխատանք տարածելնեն, որպեսի հաստատ իմանան, որ եթե ենթադրենք Միացյալ Նահանգները ցանկանում է Ռուսաստանի դիրքերը ավելի թույլատնի եւ նա ստեղից հանի, ու դրա համար Հայաստանի հետ կապված ինքը քայլերանի եւ Ադրբեջանին թույլ չտա քայլերանի։ Հիմա տեսեք նաեւ խնդիրը որն է։ Այսօր Թուրքիան կանգնում ասում է, ես փակելու եմ Բոսֆորը։ Շատերը մտածում են, հա դե լավ փակվես, փակես, հետո ինչ։ Չեք մտածում ոնց է Սիրիան պահելու Ռուսաստանը։ Չէ որ 2011 թվականից Բաշար Ասադը Ռուսաստանի շնորհիվ իշխանությունը պահում։ Բայց նավերը չմտան, միջերկրական ծով չգնացին, Սիրիային չօգնեցին։ Հաշված օրերի ընթացքում Բաշար Ասադը կդառնա անբաշար Ասադ։ Կորցնելու է Ռուսաստանը, չէ՞։ Դոմից է կախված։ Չէ որ Բաշար Ասադը պաշտպանում է Ռուսաստանին։ Արևմուտքը փորձել է, չէ՞, պատժի։ Թուրքիան ասելու է, իսկ քեզ պետք է որ Ռուսաստանը քիթը խոթած մնա այդտեղ։ Փակի թող Ռուսաստանը դուս դեռնի դերից։ Նույնը շուրագալու Միացյալ Նահանգները այն պետություններին Լատինական Ամերիկա, որոնք որ սատարում են Ռուսաստանին, հետո պիտի նաս ցույց տան ասեն ֆաշիզմին է աջակցել, գնահատականը դա է, չէ՞։ Որից հետո Ռուսաստանը նրան Միացյալ Նահանգները նրանց կարգի է հրավիրելու առիթը ունենալով, որ նրանք աջակցեցին ֆաշիստ ռուսներին։ Այսինքն այդ որ ասենք վերաբաժանում, կապ չունի թե դու որտեղ ես ապրում։ Բոլոր ոլորտներում, բոլոր տեղերին վերաբերվելու է։ Դրա համար տեղից էլ մենք բան չունենք անելու, որպեսզի ծառայություն մատուցենք դրա դեմ մեծ բան ստանանք։ Տեղից էլ մենք բան չունենք ծախելու, որ դա անենք, պատկերացեք մի հատ ապաշնոր դիվանագիտություն վարենք։ Ինչ խայտառակություն կարա լինի։ Հիմա մեր արտգործնախարարը մասնակցելու է Անտալիայի դիվանագիտական ֆորումին, ինչպես է գնահատում այդ որոշումը։ Ես չեմ տեսնում դրա մեջ որևէ վտանգ, չէ՞, շատերը որ շտապում են, ուզում են ցույց տան, որ այ հիմա Թուրքիան մտավ, այսա կվերցնի, այսա։ Չեք տեսնում ես մոլորակը ինչ է կատարում։ Դուք ինչ գիտեք, ինչ հալնելու է պատերազմի արդյունքում Թուրքիայի վիճակը, Հայաստանի վիճակը։ Այդ հին բաներից որ խոսում են, ապշում են։ Մեկ է տես մեզ մի ապուշը գտնվում, ասենք ասում ենք, մենք պետք է Ղարաբաղի հարցը Միսկի խմբի համանախագահաների ֆորմատով հիմա քննարկենք, Հայաստանը ինչի՞ չի անում դա։ Եթե դեպի լեք, ոչինչ, բայց պետք չի հրապարակային ասենք բոլորն իմանան։ Միսկի խմբի համանախագահ երկու պետությունը ճշտամի են հայտարարել են մեկին։ Դուք ո՞ւմ հետ եք բանակցելու։ Ո՞ւմ հետ էլ ինչ ուզում ա խոսես, մենք մի խնդիր ունենք։ Թույլ չտանք, որ մեր տարածքը վերցնեն, մինչև մենք հասցնենք մոլորակը վերաբաժանվելու ժամանակ, մենք կամ ստանանք մեր ստանալիքը, կամ գոնե կորուստ չունենանք։ Իսկ ինչ ում հետ ինչ ուզում է բանակցեն, դա այս պահին լուրջ չի, որովհետև հենց այս ամեն ինչը կարգավորվեց, շուրջ է գալու նոր վերադասավորումներ անեն։ Թուրքիա հետ կհանդիպի, չէ՞, ստանդիպի, կզրուցես, մի ժամը ինչ ա կատարվել, մի ժամ սահման ա բացվելու։ Հո ապուշ չեք։ Այսօր մենք մեր ունեցածը պտի պահենք։ Եվ դրա համար պետք է խոսել։ Դրա համար պետք է խոսել։ Ռուսաստանը հետ էլ խոսել, ասել ինչքան ուզա վիճակը վատ լինի, եթե հանկարծ Ադրբեջանը ագրեսիա կանի ու դու մեզ չես պաշտպանի, դու ինչքան էլ թույլ լինես, կարող ես մեզ պաշտպանել։ Եթե դու մեզ չես պաշտպանի, ուրեմն ինիկատի ունեցի, որ մենք չենք կարող ինքնապաշտպանության մասին չմտածել։ Իսկ Ռուսաստանի համար դա կլինի շատ ծանր հարված։ Դրա համար, ասենքան, շատ դեպքերում մարդիկ չեն պատկերացնում, որ դու եթե քո պետության շահերից ես ելնում, որևէ մեկը քեզ իրավունք չունի մեղադրել։ Եթե դու քո պետության շահերից ես ելնում, մենք ելնում ենք մեր պետության շահերից։ Եթե որևէ մեկը ուզում է Ռուսաստանի շահերը պաշտպանի, խնդրեմ, մենք Ռուսաստանում ունենք մոտ այնքան հայ, ինչքան ունենք Հայաստանում։ Եղբայր, գնացեք Ռուսաստանի շահերը պաշտպանեք։ Մեր հասարակական քաղաքական շրջանակներում շատ է քննարկվում պատժամիջոցների բացական հետևանքների մասին։ Իսկ դրական ինչ-որ
հնարավորություններ կան, որ կարող է Հայաստանը օգտագործել։ Հայաստանը օգտագործելու խնդիրը ո՞րն է։ Նախ, արժե ձեռքվետ ռուբլին արտահանման համար մենք կատաստրոֆիկ դժվարություններ ենք ունենալու։ Թեկուզ դա գյուղմը թերք։ Եթե ռուբլին երկու անգամ արժե ձեռքվում է, դու կարող ես գին երկու անգամ բարձրացնել։ Չէ՞ որ այդ մարդիկ, որ նրանց աշխատավարձ երկու անգամ չեն ինդեքսավորը, այդտեղ պետք է այդ ապրանքը առնի։ Կամ ասենք, մի հատ էսպես նայենք, չնայած հիմա սեզոնը չի, բայց ենթադրենք Հայաստանը ինչ արտահանում ծիրան։ Դուք պատկերացնեք սովամալնո ռուսը պիտի ծիրան առնի, չի իմանալով վաղվա օրը հաց ունենալու է, թե չէ։ Կամ թե չէ ջերմոցի պամիդոր կամ վարունգ, կամ կոնյակ ու գինի, հա, հայկական, սենց հիմա խմի իրանց կործանման կենացը։ Այսինքն մենք այն ինչ որ արտահանում ենք, այդ արտահանման պրոբլեմ ենք ունենալու, նաև որովհետև դրամով առաջ գյուղացուց տարարաբանկը ռուբլով տվեցիր, կոնվերտացիա արեցիր, տակը բան չմնաց։ Այսա մի խնդիր, բայց ուրիշ խնդիր էլ կա։ Ենթադրենք Ռուսաստանից գալիս են, շատերին ընդվում է, թե շատ մեծ հոսք ալնելու Ռուսաստանից Հայաստան։ Հիմա էլ ոգևորվել են, տանգներն են բարձրացրել, հիմա արդեն առաջիկա 50 տարին պլաններ են կազմել, թե որ ռուսները հեսա 140 միլիոն գալու են, իրանք էլ հրաշալի ապրելու են։ Շատ կարճ ժամանակում Ռուսաստանի այդ դուռը փակվելու է, դրա համար մտածեք, թե ինչ եք անելու առանց այդ խոշոր ներհոսքի, բացի այն, որ եկածները գնալու են, հետո չեն թողի, որ գան։ Այսինքն չկառուցեք դա նրա այսօրվա մի քանի օրվա ոգևորության վրա։ Դրա համար եմ ասում, մեր ժողովուրդը հենց օրով ապրող է, էլի, մի բան տեսավ այսօր, ոգևորվում է, սենց ալնել ու նենց ալնել։ Դա երկարաժամկետ process է, Հայաստանը այսօր հարվածներ է ստանալու դրա պատճառով, որոշակի ապրանքներ մենք ներմուծելու խնդիրներ ենք ունենալու, որոշակի ապրանքներ արտահանելու հետ կապված խնդիրներ ենք ունենալու, մեր ցեփական տարածքները մշակել, զարգացնել, ստանել գյուղատեսական նշանակության հողատեսքերի կեսը միջև հիմա չի օգտագործվում, խայտառակություն է, բայց այսօր մի ժամում դա չես հասցնի անես, հսկայական ներդրումներ են պետք, բայց եթե արտահանում չկա, ու մեկ էլ մեր արտահանումը այսպես թե այնպես մենք չկենք կարողանում դիվերսիֆիկացնենք, հիմնականում դա Ռուսաստանի հետ է կախված, և Ռուսաստանի հետ վիճակը վատանալը մեր համար շատ ծանր հարվածներ ունենալու, դրա համար, եթե մենք հստակ չպատկերացնենք, այսինքն ճգնաժամային կառավարումը մենակ նա չի, որ իմանաս ցուրեն որտեղից բերես, նաև իմանաս երկրում ինչպիսի քաղաքականություն տանես, որ քո ժողովուրդը խուճապի մեջ չընկնի։ Դրանք հատուկ մարդիկ են, գուցե ներվերները անջատած։ Ես առիթ եղել եմ 92 թվականին, երբ որ հանրապետությունում հազիվ մի օրվա ծոր են ելնում, ես եղել եմ գլխավոր տնօրեն Երևանի հացի ուշագը կերենի առևտրական միավորման, եւ գիտեմ թե ինչ էր կատարում, ինչպես կարող էր բունտ լնել երկրում, եւ ինչպես կարող է մի օրվա ընթացքում սրբեին տանեին ամբողջ կառավարությունը, թե ինչպիսի հավաքներ ելնում կառավարության դիմաց։ Այսինքն ճգնաժամային կառավարիչի խնդիրը դա սենց պետք է սենց գրկես ու բաց չթողես այդ մարդկանց, որովհետեւ ժողովուրդը խուճապի մեջ հանգնում, իսկ այսօր ով ան նրանց ինչ ասում։ Մենք իշխանություններից էլ չենք կարողանում շատ ադեկվատ պատասխաններ լսենք, որ մարդը հասկանա, որ չպետք է անհանգստանա։ Ենթադրենք դու ինչ-որ մի բան գիտես, անում ես, բայց կա դու իմանաս անես, բայց մարդը քեզ չվստահի կամ չհասկանա, որ դու գիտես, եւ դա քեզ քցի պատուհանից ներքև։ Պետք է կարողանաս դու աշխատանք տանես հասարակության հետ, որ նա իսկապես քեզ վստահի։ Քեզ վստահի այնպես, ինչպես վստահում է Սուզանավի հրամանատարին, որ գիտի հաստատ նա իրանից ավելի շատ գիտի, եւ իրան կհանի վերև, նույնիսկ եթե չի էլ կարում հանի, ոչ էլ վերջի բանը նրան վստահում է։ Կործանվող ինքնաթիռի հրամանատարին հանգիստ, որտեղ նրա հայացքին նայում է, հասկանում է, որ այդ մարդը մի բան իրանից շատ գիտի, հանգիստ նստում, ասում է՝ խոճապի չմատնվեք։ Այսօր մենք պետք է տեսնենք, որ մեր մոտ ունենք ճգնաժամային կառավարիչներ, որոնք այդ ամբողջ գործոնները հաշվի առնելով ասեն Ժողովուրդ ջան, եթե այս ապրանքի դեմը փակվեց, մենք էս կանենք, եթե այս բանը այսպես եղավ, մենք այսպես կանենք։ Ես չեմ տեսնում դա, ու այնպես չի, որ իրանք անում են, ես չեմ տեսնում։ Հայաստանը փոքր երկիր է, մենք այդ ամեն ինչը կարող ենք իմանալ։ Ավելի շատ ոնց որ իրադարձությունն ելնում է, իրանք մտածում են ոնց արձագանք են, կամ շարից հեռու մի քիչ այնպես հետ քաշվենք, մի հատ տեսնենք ինչ ալը, մի հատ հասկանանք ինչ ա կատարում։ Ոնց կարա փոքր երկիրը ճակատագրին ընդառաջ չգնա, հետո էլ ասի համար Աստված մեր կողմից չի, էլի։ Ոնց որ ես ասենք, որ ասում շատ են, չի ասում, թուրքական դիվանագիտությունը, այս ադրբեջանցիների դիվանագիտությունը, այն մարդ մերոնք դիվանագիտություն են, չէ, Ժողովուրդ ջան, եթե մերոնք ասենք խելացի կարծիք են հայտնում, պարտապես լսող չկա։